Ընկերներ ինչ էին կանում ենք ժամանակին, երբ որ գլուխը ցավում էր, իսկ դու աշխատանքի վայրում էր կամ մոտակայքում չկար դեղատուն, ինչ պետք կաներ, դες գլխացավով կամ գնում էր դեղատուն էր փնտրում կամ ուղակի դիմանում էր մինչև այդ ցավը անցնում էր, բայց ոչ հիմա, քան որ հիմա իմ լավ ընկերները ստեղծել են մի ծառայություն, որը կոչվում է Med911. Այո, նրանք առաքում են դեղորայք, առաքում են նաև մանկական սնունդ եւ պարագաներ, բոլոր են մայրերի համար, ովքեր այդ պահին միայնակ են երեխայի հետ եւ չեն կարող գնալ դեղատուն, եւ երբ տեսնում ես, որ այսպիսի փոքր եւ շատ կարևոր բան է այստեղ փակցված, հասկանում ես, որ դա արված է նրա համար, որպեսզի դու լինես շատ ապահով եւ իմանաս, որ առաքման ընթացքում ոչինչ չի պատահել քո դեղորայքի հետ։ Ես շնորհակալ եմ իմ ընկերներին եւ գիտեմ, որ այս ծառայությունը հաստատ շատ շատերին պետք կգա։ Med 911, իսկ հեռախոս համարը 011 911 911։